68-ի հարգելի հետևողներ, այս պահին առաջարկում ենք լսել պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Տիգրան Աբրահամյանին։ Պարոն Աբրահամյան, կարծեք իշխանությունները զուգահեռ իրականությունում են ապրում, շարունակաբար պնդում են երկրում առկա չէ քաղաքական ճգնաժամ, սակայն նկատելի է, որ միջազգային տարբեր շրջանակներից շարունակական ճնշումներ են լինում Հայաստանի իշխանությունների վրա, Ադրբեջանը խաղաղության օրակարգերի զուգահեռ շարունակում է ակնարկել Արցախի Ադրբեջանին պատկանելու մասին, ինչ է կարծում նման քայլերով կկարողանակի վերջո կանխել այս իշխանությունների արտաքին այն պայմանավորվածություններն ու բանակցությունները, որոնք իշխա Հայաստանի չեն։ Իշխանությունը մի կողմից ուզում է ցույց տալ իբր չի նկատում երկրում տեղ ունեցող այս ներքաղաքական զարգացումները, բայց մյուս կողմից մարդկանց վրա տարբեր կառույցների, ուժային կառույցների միջոցով, պետական և մասնավոր կազմակերպությունների միջոցով փորձում է ազդել և քանխել մարդկանց մասնակցությունը տարբեր հավաքների։ Մամուլում նաև տեղեկություններ եղավ, որ տարբեր մարդկանց աշխատանքից ազատել են միայն այն պատճառով, որ նրանց ընտանիքի անդամներից կամ ընկերներից եկել և մասնակցել էին հավաքներին։ Այնպես որ իշխանության այդ մոտեցումը ցույց տալ թեփրիպտը չի նկատում կամ երկում տեղ ունեցող այս ակտիվ գործընթացները չեն ազդում ընդհանուր ներքաղաքական իրավիճակի համար, բնականաբար որևէ կապ չունեն իրականության հետ։ Ինչ վերաբերում է միջազգային խաղացողներին կամ միջազգային հարությանը, ապա անկախ այն հանգամանքից է գործընթացները ինչպես ինչ ունով են ընթանում, բոլորի համար գոնե ակնհայտ է, որ Հայաստանում Նիկոլ Փաշինյանը այն միակ դերակատարը չէ, որ կարող է որոշում կայացնել, և առհասարակ Նիկոլ Փաշինյանը չունի մանդատ որոշում կայացնելու Արցախի հետ կապված հարցերում։ Իդեպ այս մասի միջև պատերազմական գործողությունը Նիկոլ Փաշինյանը ինքն էր ասում, որ ինքը իրեն Արցախի ժողովուրդը ձայն չի տվել և նա որևէ իրավունք չունի Արցախի վերաբերյալ որոշում կայացնելու։ Իհարկե կյանքը ցույց տվեց, որ ինչպես Արցախի, այնպես էլ այլ հարցերում Նիկոլ Փաշինյանը հանրությունից գաղտնի կուլիսներում կայացրեց որոշումներ, որոնք որևէ առնչություն չունեին հայ ժողովրդի շահերի հետ։ Այս ամենը պետք է կանգնեցնել, գոնե նվազագույնը կանգնեցնել ճնշումների միջոցով, որովհետև միջև իշխանապողության հասնելն էլ այսօր իրականացվող այս ակցիաները զսպաշապիկ են իշխանությունների համար կանգնեցնելու կամ դանդաղեցնելու այն վտանգավոր գործընթացները, որոնք իրենք նախաձեռնել են։ Պարոն Աբրահամյան, երեկ նաև Էդմոն Մարուկյանն էր գնացել Արցախ և տեղեկատվություն տարածվեց, որ գնացել էր տրամադրություններ շոշափելու, քանի որ հանդիպումը փակ էր, որևիցե ինֆորմացիա այդպես էլ չտրամադրվեց։ Ձեր կարծիքով ինչու էր գնացել Էդմոն Մարուկյանը և ում հանձնարարությամբ էր գնացել Արցախ։ Արցախում տրամադրություն կարող են շոշափել մարդիկ, ովքեր տիրապետում են Արցախի զարգերակերը, բարեկ այսքանով սահմանափակում։ Տեսեք, մենք պարբերաբար ասում ենք Նիկոլ Փաշինյանը բանակցություններում այսպես է վարվում այնպես, բայց մոռանում ենք, որ բանակցություններում շատ հաճախ մեծ վերակատարություն է ունենում նաև Ռուսաստանը, հիմա Սերգեյ Լավրովն էլ այստեղ է։ Ինչ ասելիք ունեն քաղաքացիները նաև Սերգեյ Լավրովին։ Ռուսաստանը և մինչև պատերազմը որպես համանախագահ երկիր և նաև այս ռեգիոնում կարևոր դերակատար և հատկապես պատերազմից հետո հաշվառելով հանգամանքը, որ Ռուսաստանը հրադադարի նաև համաձայնագրի կողմ է և ըստ էության երաշխավոր է, բնական է, որ ունի առանցքային դերակատարություն մեր տարածաշրջանում և հատկապես Արցախի հարցով տարվող բանակցություններով։ Ռուսաստանը արդեն ներգրավացումը նաև Հայաստան-Ադրբեջան այս պահին ընթացող գործընթացներ։ Ռուսաստանի մեր ռազմավարական դաշնակիցները պետք է իմանան, որ Հայաստանում կան ուժեր, որոնք չեն կարող դուր գալ, որ Նիկոլ Փաշինյանը հենց այնպես շարժվի, այնպես ինչպես ինքն է ցանկանում, որովհետև ինչպես արդեն ասացի, Նիկոլ Փաշինյանը Արցախի հարցով նմանատիպ որոշումներ այն է նշաձողի իջեցում, Արցախի ապագա Ադրբեջանի կազմում նմանատիպ որոշումներ կայացնելու որևէ մանդատ չունի։ Առհասարակ Արցախի
ճակատագիրը որոշում են արցախցիները, Հայաստանը այս գործընթացում պարտավոր է եւ դա ամրագրված է նաեւ անկախության հռչակագրում լինելու Արցախի անվտանգության եւ բնականոն զարգացման երաշխավոր։ Եվ այսօր Նիկոլ Փաշինյանը այդ դերակատարությունը բնականաբար չի ստանձնում, ավելին Նիկոլ Փաշինյանը պատրաստ է այսօր հասնելու ոչ միայն Արցախը, այլ նաև Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը։ 2020 թվականի մարտական գործողություններին հետևած գործընթացը այս ամենը արդեն ցույց է տվել։ Բազմաթիվ ներխուժումներ Եղարքունիքի եւ Սյունիքի մարզերում, ադրբեջանցիների շարունակական ներխուժումներ տարբեր ուղղություններով։ Եվ նաև խաղապահների, այսպես գոտի եւս ճշնամին շարունակել է իր սադրանքները այս ընթացքում, այս առումով նաև ռուսական կողմը ինչ անել է, որովհետեւ խոսում էր հետաքննության մեխանիզմների վերաբերյալ։ Ես կարծում եմ, որ Արցախում խաղապահ առաքելության օրենության մեջ որոշակի փոփոխություններ պետք է մտցվեն։ Սահմանագծում իրականացվող ծառայությունը, որ այսօր մի մասով իրականացնում է ռուս խաղապահ զորքերը, մի մասով Արցախի պաշտպանության բանակը վերանորոգումների անհրաժեշտություն ունեն, սա առաջին հերթին ենթադրում է առաջնագծում տեխնիկական միջոցների հագեցվածություն, սա ենթադրում է բնակավայրերի մոտ հատվածներում հայկական, ադրբեջանական զորքերի որոշակի հետքաշում եւ անվտանգության գոտու, կամ այսպես ասեմ, չեզո գոտու տեղակայում։ Առանց այս գործընթացների մենք տարբեր բուլերում ունենալու ենք դարվածություններ։ Այս տարվա ապրիլին Աստիյան Շուրջանի Փարուխի քարագյուղի ուղղությամբ ադրբեջանական ներխուժումը հենց խոսում է դրա մասին։ Եվ ընդդիմությունը ինչու է օրինակ ակցիան հասան ավելի հանդարտ իրականացնում առանց ջանք գործադրելու, որպեսզի հաղթահարի ոստիկանական պատմեշը եւ հանրպի լավը, կաշկանդացություն կա ռուս պաշտոնյանից։ Ընդդիմության գործունեությունը այս փուլում մեկնարկել է ապրիլի 2-րդ կեսով հայերի կուսակցության ղեկավար Արտուր Վանեցյանը ազատության հրապարակում ստացում սկսեց եւ դրանից մոտ 2 ամիս է անցել։ Այդ տարբեր երթեր, տարբեր ակցիաներ, տարբեր գործողություններ ունեն տարբեր բնույթ, որոնք անհատարբեր ձևով դրսևորվում են։ Նա վերցել համացան մեջ վերցնել կոնկրետ այսօրվա ակցիան, օրինակ 10 օր առաջ տեղ ունեցածը, կարծում եմ տեղի չունի։ Օրինակ Ներողություն Վերջաստան։ Օրինակ ցանց առաջ եղել է նաև տարբեր երկրների ղեկավարների ակցիաներ, որի ժամանակ մենք գնացել ենք, կոնկրետ ակցիաներ ենք իրականացրել, բայց այդ ժամանակ եւս ոստիկանական պատնեշի ճեղքում չի եղել։